հուսականություն առատը բարենպաստ է։ Իհարկե ցանկալի կլինի, որ տունս մի քիչ գյուղի կողմերն էլ հրաղներից լներ դաշտի մոտիկ, այնտեղ ավելի լավն է բերքսելում Սարի դաշտի մոտիկ, ոչ դժգոհ չեմ։ Հակոբ Մելիքջանյանը Ագարակ գյուղում 30 մեղվան տանիք ունի, ասում է ավելի շատ կունենար, եթե իրացման հետ կապված լուրջ խնդիրներ չունենար։ Աշխատանք կա, ամեն ինչ կա, միակ պրոբլեմը դա ռեալիզացիանը։ Մենք ունենք միայն ռեալիզացիայի պրոբլեմ, իզնես ամեն ինչ կա։ Հիմա ասենք ես կարամ ես կանը ծեղես 100 հատ պահեմ, բայց այդ մեղը ես չեմ կա ռեալիզացիան, այդքան կլենք չկա։ Ես ենքան եմ պահ, որ կայնամ ռեալիզացիան եմ, ասենք հետաքրքրվել եմ, ասենք մեղրը բերիք անձրելու կամ բա, ասենք հատպե 2500 դրամ աղպերես, այդ վերցնորեն ասում, արի փորձի մի հատ մեղրի մեջից, մի ռամ կա մեղր հանի, արի մի հատ հանի, լտես հեշտա դա, այդ որ այդքան կծում են, այդ ձերն ես այսեց ուրղամ, կոտ ու կա դառնում։ Բացի այդ, նախորդ տարվա գարունը մեղվաբույսների մեծ մասի համար սկսվեց անկած փեթակների հաշվարկով։ Պակասը նոր մեղվանտանիքներով լրացնելը առաջացած պրոբլեմի մի մասն էր, և բյուջեում առաջացած ճեղքվածքը փակելու միակ հույսը այս տարվա առատ բերքի սպասումն է։ Անցած տարի յուրաքանչյուր ընտանիքից կարելի ասել 4-5 կիլոգրամ հազիվ են վերցրել, այդքան քիչ է եղել, դե բնությունը չի տվել, բայց եղել է, որ 25-30 կիլո վերցրել ենք յուրաքանչյուր փեթակից։ Ես վերագրում եմ անձևները, շատ անձևներ տեղումներից, որտեղ նեկտարը լվանում անձևը, պլյուս դրան գիշերները ցուրտ էր, պլյուս 2 մայիսի վերջը հունիս ամիսներ, պլյուս 2-3 էր, այդ ջերմաստիճանում բույսը նեկտար չի տալիս, դրա համար բերք չի լինում։ Մեր հիմնական բերքը սկսում է հունիսի սկզբից։ Երկարամյա հոբի, որ տարիների ընթացքում վերածվեց ընտանեկան բիզնեսի, սկզբում հայրական պապը, այնուհետև հայրը, իսկ այսօր արդեն ինքը Հակոբն է զբաղվում գրագետ մեղվաբուծությամբ, ասել է, թե շարունակում է Մելիքջանյանների տոհմական բիզնեսը։ Պապիկս պահմես շատ փոքր եմ եղել, հետո հայրիկս էր պահում, ես ասենք երեխա է, կողքից տեղ չէի գնում, հետաքրքիր էր ինձ, նայում է, ինքը ինձ հասկացնում է, սա մայրին ասա զվարկությունն է, ու պապական ասենք հիմնական բաներ իմացել եմ, հետո ասենք գիրք կարդալով սովորել եմ, շատ նուրբ կենդանիներ են, ոնց ասեմ ձեզ, յուրաքանչյուր թերություն հնարավոր ընտանիքը հետ չլինի, ամեն ինչը պետք է ուշադրի լինեք, իրենց դեղերի ժամանակին տալ, կերի որակնա, ռամկաների որակնա, դրա համար կարդալապետ, որ իմանալ։ Մեղվաբուծության ավանդական եղանակներն է հիմնականում կիրառում, Կովկասյան գորշ և դեղին մեղվին արտերկրից ներմուծվող այլ տեսակներով չի փոխարինում, փեթակները փայտից են, այլ նյութից առաջարկվող ավելի թեթև տեսակները նրանց չեն գրավում, ավելին ինքն է իր ձեռքով պատրաստում, մեղուներին չի տեղափոխում, համարելով, որ տարածքը լիարժեք բավարար է մեղվանտանիքների համար, հատկապես երբ գյուղում շատ մեղվապահներ չկան։ Պեսակ ես աշխատում եմ բավարար չտամ, որտեղ դա վնաս է տալիս մեղուներին, եղել առաջնեն, որ նոր ես էի պահում, արդեն փորձել եմ, մեղուն շատ տկար է գարունը դուրս գալիս, իսկ իր անարատ մեղրը շատ առողջ է դուրս գալիս, դա մեզ տարբերություն, որտեղ մեսակի մեջ վիտամիններ չկան, իսկ մեղրի մեջ շատ շատ են վիտամինները, ու ես դրա համար իրենց մեղրը տողնում եմ, ես կարամ դաժե ես ուստամ մեղրով ռամկաներ զապաս, որ որևէ կարիք ունենա, դնեմ մեջ, ասենք սոված չմնա, հիմա այս սեզոնին մեղուն ոչ ման չի բերում, ցուրտը լված հրավան, նա իր մեջի զապաս կերին ավտում, հիմա ես տեսը որև որ կերը վերջացել է, պետք է մեղրով ռամկան դնեմ մեջ։ Ագարակում մարդիկ հիմնականում անասնապահությամբ են զբաղվում, ասել է, թե ապրուստի հիմնական միջոցն է, վերջերս էլ սկսել են նաև մեղվանտանիքներ հիմնել, 1-2 խոշոր մեղվաբույծներ կան գյուղում, բայց թե անասնապահության մեջ, թե մեղվապահության մեջ խնդիրները նույնն են, իսկ լուծման տարբերակներ դեռևս չեն տեսնում, ասում է զրուցակիցս։ Անասուն, ասեք 4 հատ կով եմ պահում, ուզած չուզած կա թե էժանգնով հանձնում եմ, իսկ եթե պաների կարակի ռեալիզացիան էր, ես էժանգնով չէի, ես կմշակեի ավելի օգուտ կանեի, բայց ուզում էժանգնով ինչ գնացում են գնով տալիս են, 130 դրամ, 140 դրամ լիտրը, յուրաքանչյուր կովից մեզ տարեկան մնա մի 100-150 հազար դրամ փող, տարեկան, դա մեր աշխատանքն է, 150 հազարը, հեսա գնանք, ես իմ տները եկցեմ, ես երկու տարեկան դրամ չեմ կարում սարքեմ տների մեջը, մենք դուր պատուման փոխել եմ, չեմ կարում սարքեմ, չի երկում, որտեղ երեխա երեխաներ են մեծացնում, ընտանիք են պահում, ծախսերը։ Գրեթե այն, ինչ հնարավոր է գյուղում կյանքի կոչել, գյուղատնտես մեղվաբույծը փորձում է անել, բայց դեռևս շոշափելի արդյունքի չի հաջողվում հասնել, հավանաբար դա նրանից է, որ մենք ավելի շատ խնդիրներից ենք խոսում, քան լուծման ճանապարհներից, ասում է զրուցակիցս։
Մանանավարոսյան, Գևորգ Քոչինյան, Լուրերան, Գյումգու Մարաց 3 հեռուստաընկերություն։